1 հեկտարից փոքրինչ ավելի այս տարածքում ամեն ինչ նորարար լուծումներով է։ Սա Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Սիսիանի մասնաճյուղի Խելացի գյուղատնտեսության կենտրոնն է, որտեղ արդեն ավարտված ուստարում իրենց գործնական դասընթացներն են անցկացրել Իմ քայլը հիմնադրամի հորիզոններ դուալ կրթական ծրագրի մասնակիցները։ Նախ ծրագրի մասին Իմ քայլը բարեգործական հիմնադրամը հորիզոններ դուալ կրթական ծրագիրը 2022-ից է իրականացնում։ Ծրագիրը փորձարարական տարբերակով մեկնարկել էր գինեգործության և խաղողագործության ոլորտում, Արմավիրի և Արագածոտնի մարզերում։ Ընթացքը ցույց տվեց, որ հետաքրքրությունը մեծ է։ Հիմնադրամն էլ գործակցելով Հայաստանի ազգային ագրարային համալսարանի հետ տեղայնացրեց ծրագիրը նաև Սյունիքում, բայց արդեն այս տարածաշրջանին համարժեք ուղղվածությամբ՝ ագրոտեխնոլոգիա։ Դասընթացը երկու բաղադրիչով է՝ բուսաբուծության և անասնաբուծության վարում, գյուղատնտեսական առաջնային արտադրանքի վերամշակում ու նորագույն տեխնոլոգիաների գործարկում։ Նպատակն է ծրագրին, որ ցերկ բերեն աշակերտները, սովորողները ավակ դպրոցներում ցերկ բերեն պետք եղած հմտություններ և գիտելիքներ։ Վերջնական որպես արդյունք նախադեսվում է, որ այդ գիտելիքներով և հմտություններով իրենք արդեն մութ գործեն աշխատաշուկա սովորողները և կարենանք հայտնաբերել իրենց հետաքրքրությունները, որպեսզի անիկա օգնե մասնակիտացման կողմնորոշման բարձր ուսման հաստատություններում։ Գարնան վերջին օրը Սիսիանի ավակ, Գորիսի թիվ 1 և թիվ 4 ավակ դպրոցների աշակերտներն անցկացրին իրենց վերջին գործնական դասընթացը։ Իհարկե, այս ուսումնական տարվա պրոցեսին հետևում էր Իմ քայլը բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրենը։ Աննա Հակոբյանը շրջեց տարածքում, ծանոթացավ Խելացի գյուղատնտեսության կենտրոնի գործունեությանը, եղավ նաև ինտենսիվ այգում, ջերմոցում, Խելացի անասնագոմում, մեքենասարքավորումների ուսումնական և վերապատրաստման կայանում։ Ծրագրին մասնակցում է Սիսիանի և Գորիսի 9 դպրոց։ Հորիզոնները նախատեսված է 10-րդ, 11-րդ և 12-րդ դասարանցիների համար։ Այս տարի 12-ցիների հետ դասընթաց չեն իրականացրել, բայց հաջորդ ուստարում ծրագիրը կներառի բոլոր բարձր դասարանները։ Հորիզոններն արդեն հասցրել է աշակերտների համար դառնալ սիրելի և անփոխարինելի արտադպրոցական առարկա։ Հաջորդ ուսումնական տարվա համար դիմողների թիվն է ապես աճել է։ Քանի որ հենց ֆորմալ կրթությունը ինքը իր մասով դասարանային փակ կրթություն է, իսկ հենց բուն կրթական գործընթացը նաև պիտի լինի դասարանից դուրս ու առավելությունը հենց դրանում է կայանում, հետևաբար երեխաների մոտ նկատում ենք օրեցօր աճ, քանի որ բացի գործնական դասերից մենք նաև խթանում ենք ու մոտիվացնում ենք երեխաներին այլ միջոցառումներով և արդեն անցած տարի իրականացրած ճամբարի կրկնությունն ենք ունենալու այս տարի ամառային ճամբարը, դա էլ ավելի է մոտիվացնում երեխեքին ու խթանում, որպեսզի մասնակցեն ծրագրին։ Գիտակցելով տեսական պարապմունքների կարևորությունը, գործնականը աշակերտների համար ավելի հետաքրքիր է, բոլորն են անկեղծանում։ 9 ամիսը բավարար էր, որ շատերն արդեն բիզնես նախագծեր կազմեն կամ Խելացի գյուղատնտեսությունը մտածեն ներդնել իրենց սեփական այգում։ 11-րդ դասարանցի Լիլիի գաղափարն անգամ մրցույթներում հաղթող է ճանաչվել։ Գաղափարներս կենսաբանության ոլորտում էին, կենսաբանությունից իրականացրել ենք բնության ախտոտմանը վերաբերող, այսինքն բնության որպեսի բնությունը չախտոտվի, դրա հետ կապված նախագծեր, օրինակ նախագիծս վերաբերում էր այրվող տերևներին, որպեսի տերևները չայրվեն ու օդը չախտոտեն ջերմոցային գազերով ու ածխաթու գազով, այդ իսկ պատճառով որոշել եւ իրականացրել եմ նախագիծ, որի շնորհիվ չորացած տերևներից, որոնք աշնանը տերևաթափվում են ու դրա հետևանքով դրանք այրվում են, հետևանքով օդը ախտոտվում է, դրա համար 4 տերևներից ստանում ենք օճառ եւ ջրափոշի։ Տիգրանն էլ թեև հստակ որոշում ունի, բժիշկ պետք է դառնա, բայց բաց չի թողնում ագրոտեխնոլոգիայի ոչ մի դաս։ Դասընթացները շատ բան են փոխել կյանքում, հասկացել է գյուղատնտեսությունից լավ բիզնես չկա։ Ինձ ավելի շատ հետաքրքրել են Խելացի անասնագոմերը ու մտածում եմ, եթե հետագայում հնարավորություն լինի ու պետության սուբսիդավորման դեպքում ինչ որ հնարավորություններ առաջանան այդպիսի ծրագրեր ստեղծելու, ես անպայման այդ ծրագրերից կօգտվեմ ու անպայման ինձ թվում է մի քանի հատ նույնիսկ Խելացի անասնագոմ կունենան։ Բավականին հետաքրքրված են երեխաները այս խմբակով, դա մեծ առաջընթաց է, որ դպրոցում գործում է ագրոտեխնոլոգիա կոչվող խմբակը, երեխաները իրենց ստացած կենսաբանական գիտելիքները կիրառում են
ագրոբիզնեսում, փորձում են հասկանան ինչպիսի բիզնես առավելություններ գոյություն ունեն ժամանակակից գյուղատնտեսության մեջ։ Սյունիքում ծրագիրն առաջիկա տարիներին կշարունակի գործել մեծ թափով, չի բացառվում, որ ավելանա նաև դպրոցների թիվը։ Իմքայլը բարեգործական հիմնադրամը, սակայն, նախատեսում է առաջիկայում ավելի մեծ ծավալով ընդլայնել աշխարհագրությունը և հորիզոններ դուալ կրթական ծրագիրը գործարկել նաև այլ մարզերում։ Մուշեղի Սախանյան, Ուրեշ,